Արցախի հանրապետության պետնախարար Արտակ Բեգլարյանը բնակարանային հարցերի կոմիտեի նախագահ Արմեն Մանգասարյանի ուղեկցությամբ այցելել է Սոֆիա հյուրանոց, որտեղ ժամանակավոր ապաստանել են պատերազմի հետևանքով տեղահանված մեր հայրենակիցները։ Հյուրանոցային համալիրի 4-րդ հարկում ապաստան է գտել տեղահանված 32 ընտանիք, հիմնականում Շուշիից։ Պետնախարարը տեղում է ցանոթացել, թե ինչ պայմաններում են ապրում նրանք եւ ինչ խնդիրներ ունեն։ Ամենասուր խնդիրը մնում է բնակապահովման թեման։ Բնակարանային հարցերի կոմիտեի նախագահը մեկ անգամ եւս նշեց, որ այս փուլում առաջնահերթությունը տրվում է տեղահանված այն ընտանիքներին, ովքեր զոհ ունեն։ Տիկին Արծիկը Շուշիում սեփական տուն է թողել, փաստաթղթերը հանձնել է բնակարանային հարցերի կոմիտե, սպասում է որոշ ճշգրտումների։ Հիմա ես ու տղաս ենք, երկու աղջիկս են ամուսնացել, մի տղաս Սարայության ընթացքում ինքը մահացել է, իր 11 տիվին էլ ինքն էլ մահացածների այդ ցուցակի մեջ էլ է։ Հիմա քանի անգամ ճիշտ ասած փորձալ մասամ տեսնամ մերը ինչ կարգավիճակ ավ, ես տոնում ստնա որպես Շուշիցի հունցը կործրած, թե այդ զողվածի մոշմը լի առումով։ Հյուրանոցի ժամանակավոր բնակիչները հիմնականում սրտնեղում են սենյակների փոքր լինելուց, ուզում են հավատալ նաև, որ նեղությունը ժամանակավոր է։ Դե հան նեղված կա, դե հիմա ինչ անենք, հետա հիմա որ էլ կա փարքասո, մենակ կռիվ չլինի։ Բնակապահովման ծրագրերը լինելու են թափանցիկ, վստահեցրել են պատասխանատուները։ Իրականացման ընթացքին հետևելու հնարավորություն կունենան նաև շահառուները։ Հանդիպմանը շոշափել են նաև անվտանգությանը վերաբերող թեմաները, անխուսափելին գազի մատակարարման հետ կապված հարցերն էին։ Կարծում եմ ընդհանուր առմամբ բավականին անկեղծ բաց երկխոսություն ստացվեց եւ բնակարանային կոմիտեի նախագահի հետ միասին քննարկեցինք ու ներկայացրեցինք բնակարանային հարցերը, կատարվող աշխատանքները, իսկ անվտանգության մասով ներկայացրել եմ, որ բոլոր համապատասխան մարմինները, ուժային մարմինները, ներառյալ պաշտպանության բանակը իրավիճակին դիտապետում են, նախազգուշական աշխատանքներ կատարում են, որոնց մասին երբեմն հրապարակային կարիք էլ չկա ներկայացնելու, իսկ գազի և ենթակառուցվածքների բնականոն աշխատանքի մասով բանակցություններ տանում ենք և մենք, և ռուս խաղաղապահները, և նաև Հայաստանի Հանրապետության մեր գործընկերները։ Հույս ունենք, որ առաջիկա օրերի ընթացքում, կարճ ժամկետում արդեն արդյունքները շոշափելի կլինեն և իրավիճակը կհանգուցալուծվի, կհանդարտվի։ Գոհար Ռուստամյան, Մերուժան Հարապետյան, օր լրատվական։